Պարույր սևակ, ուզում եմ։ Ես ուզում եմ, որ պարապը լցվի լացով, բայց ոչ թե մոր, այլ մանուկի։ Ես ուզում եմ, որ կարապը ոչ թե մեռնի, որ կարապը ապրի երգով։ Ես ուզում եմ, որ տարապը տեղա արտի, ոչ թե իզուր ծովի վրա։ Ես ուզում եմ, որ քարապը քարայց պահի, ոչ թե օցեր եւ մողեսներ։ Ու թե մահը անխուսափ է, թողնատանի ոչ հերոսին, այլ մարդուկին։ Թե կռիվը անխուսափ է, թող չկռվեն երկու երկիր, այլ մարդուկին։ Թե արթուկելն անխուսափ է, ահա շորը, սիրտ մի հանձնեք տակ արթուկին։ Թաղել է պետք, պարավ մորը որդին թաղի, ոչ թե մայրը ջահել որդուն։ Եթե երգել, այնպես երգել, որ մտքի մեջ չմտածեն, հոգի հանեց։ Եթե գրկել, այնպես գրկել, որ նվաղեք իրար գրկում։ Եթե հարգել, այնպես հարգել, որ քծնանքի չվերածվի։ Եթե փրկել, այնպես փրկել, որ փրկվածը երախտիքի խոսքեր չասի։ Ու թե պարկել, այնպես պարկել, որ խափանվի տանկի ճամփան, ոչ թե հրշեջ մեքենայի։ Մի անգամ էլ թողեք ուզեմ, ես ուզում եմ, ինչպես մարդու նախահայրը իր օթևան քարանձավից չար նախանձի կերպարանքով 5000-ն էլ առանց ցավի մարդու սիրտը թողած գնա։ Ես ուզում եմ, եթե գերվել, ոչ թշնամուց, այլ խելքահան աղջիկներից, եթե մերվել, ապա երբեք չթթվելով, եթե լարվել, ապա միայն ստեղծելիս, եթե ճարվել, ապա փրկել մահամերձին, եթե ներվել, էլ չվիճել, էլ չկռվել, եթե սիրվել, միայն մեկից և մեկ անգամ։ Ես ուզում եմ ձեր կարծիքով անհնարը, թող որ այդ դեպքում կանայք ծնեն առանց ցավի։ Երկրները պատերազմեն, սակայն առանց արյան ծովի, հրդեհները առանց հրի թող ճարակեն, մարդիկ իրար առողջությամբ թող վարակեն։ Թե բարակել է հարկավոր, թող բարակի մեջքը կանանց, թե տարակել է հարկավոր, թող նա մնա մեզ անճանաչ։ Պատարակել է հարկավոր, համերգային մեծ բեմերից պատարակվի, ոչ թե երգով դագաղ փակվի։ Կոտորակվել է հարկավոր, դպրոցական տետրակներում կոտորակվի, ոչ թե մարդկանց սիրտը ծակվի։ Ինչ տրակվել է հարկավոր, թող տրակվի մանկան փուչիկ խաղալիքը, այն էլ եթե անորակ է, ոչ թե արդար եւ մեղավոր մեր մարդկային մոլորակը։ Ես ուզում եմ, այն եմ ուզում, ինչ ամենքդ։